Ղարիբ Բաբայանի նկատմամբ ընտրված սահմանափակումները կվերացվեն։ Դատարանը բավարարել է պաշտպանական կողմի բողոքը։ Ղարիբ Բաբայանի փաստաբան Աբգար Պողոսյանը գրել է. «Այսպիսով, պարոն Բաբայանի նկատմամբ ընտրված սահմանափակումները կվերանան»։ Հիշեցնենք, Ղարիբ Բաբայանը ձերբակալվել է ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն եւ թշնամանք հրահրելուն եւ քարոզելուն ուղղված հրապարակային խոսքի, ինչպես նաեւ այդ նպատակով նյութեր տարածելու դեպքի առթիվ։ Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության կողմից ներկայացված հանցագործության մասին պատշաճ հաղորդման հիման վրա 2025 թվականի հունվարի 31-ին Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի պետության, սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ղարիբ Բաբայանի փաստաբան Աբգար Պողոսյանը հայտնել է, որ վերաքննիչ քրեական դատարանը բավարարել է պաշտպանական կողմի բողոքը՝ արձագանքելով հիմնավոր կասկածի բացակայությանը։ Մարինե Դվոյան, Գևորգ Մարտիրոսյան, Եվրոմեդիա 24։